Ստոկհոլմի միջազգային խաղաղության հետազոտությունների ինստիտուտի տվյալների համաձայն Հայաստանն ու Ադրբեջանը 2025 թվականին աշխարհում ունեցել են ՀՆԱ-ի համեմատ ամենաբարձր ռազմական ծախսերը։ Ադրբեջանը զբաղեցրել է 6-րդ տեղը 6.5%, իսկ Հայաստանը 7-րդ 6.1%։ Պաշտպանության համար ամենաբարձր ծախսերը կատարած երկիրը Ուկրաինան է 40%-ով։ Ռուսաստանը 7.5%-ով զբաղեցրել է 4-րդ տեղը Ալժիրից եւ Իսրայելից հետո։ Առաջին տասնյակում են նաեւ Պարսից ծոցի եւ Մերձավոր Արևելքի պետությունները։ Բեռնափոխադրում իրականացնող Հայաստանի Հանրապետության քաղաքացի վարորդներն այսուհետև իրավունք կունենան ՌԴ տարածքում գտնվել մինչև 180 օր, մեկ օրացույցային տարվա ընթացքում։ Որոշումը հրապարակել է Ռուսաստանի Դաշնության կառավարությունը։ Փոփոխությունները վերաբերում են անկախ ԱՊՀ երկրների, ինչպես նաև Վրաստանի այն քաղաքացիներին, որոնք միջազգային ավտոմոբիլային փոխադրումներ իրականացնող պրոֆեսիոնալ վարորդներ են։ Որոշումը ուժի մեջ կմտնի 2026-ի հունիսի 30-ից։ Ընթացիկ կապույտ անձնագրերը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար ուժի մեջ են լինելու մինչև դրանց վավերականության ժամկետի ավարտը։ Սոցցանցի իր էջում գրել է Ներքին գործերի նախարարության միգրացիա եւ քաղաքացիության ծառայության պետը։ Նա տեղեկացրել է, որ քաղաքացիները ազատ են դիմելու եւ ստանալու նոր կենսաչափական անձնագիր ցանկացած պահի։ Երևանում տրանսպորտային հոսքերի անցանելիությունն ավելացնելու նպատակով ապրիլի 30-ից երթևեկության փոփոխություն է կատարվելու Անտառային փողոցում։ Երևանի քաղաքապետարանից մանրամասնում է, որ Անտառային եւ Լեռ կամ Սարի փողոցների խաչմերուկից մինչև Անտառային 190 հասցեի շենքին հարակից ճանապարհահատվածում երթևեկությունը կկազմակերպվի միակողմանի։ Խոշոր ավտովթար է տեղի ունեցել Լոռու մարզում։ Ժամը 11-ի սահմաններում Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհին Փամբակ գյուղի վարչական տարածքում 70-ամյա վարորդը իր վարած Իվեկո մագնիշի հեղուկ գազ տեղափոխող կցորդիչով բեռնատարով դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել քարե պատնեշին, որի հետևանքով կցորդիչի հատվածը կողաշրջվել է։ Ֆոտոլրագրող Շամշյանը տեղեկացնում է, որ վթարի հետևանքով ըստ նախնական տեղեկությունների տուժածներ չկան։ Դավիթ Թադևոսյան, ժամը լրատվական։